Փոքր ու միջին ձեռնարկատիրությունը և միկրոբիզնեսը գտնվել են միշտ տարբեր կառավարությունների ուշադրության ներքո Հայաստանի Հանրապետությունում, ընդհանրապես ամբողջ աշխարհում շատ ուրեմն կարևորվում է ՓՄԾ-ների դերակատարությունը։ Ինչու է դա կարևորվում, որտեվ ՓՄԾ-ները ավելի շատ սոցիալական զբաղվածության խնդիրներ են լուծում երկրներում և նաև ստեղծում են ներդաշնակ միջավայր, որ նաև խոշորները կարողանան ճիշտ աշխատել։ Միաժամանակ իրենք կարևոր են նրանով, որ հանդիսանում են տնտեսության համար կարևոր ինդիկատոր, թե տնտեսական, ասենք, զարգացումների դինամիկան, որ ուղղությամբ է գնում, և իրենք շատ արագ ընդօրինակում են կամ արագ կրկնում են, թե որ ոլորտներում կարելի է բիզնեսը զարգացնել։ Խոշոր ընկերությունները ավելի իներցիոն են, ավելի դանդաղ, փոփոխվող իրավիճակներ են էլի սիրում։ Հիմա այդ տեսանկյունից ուրեմն ՓՄԾ-ները կարևորում են, որտեղ տնտեսությունների զարգացման մեջ իրենց դինամիկան միշտ շատ ակտիվ է ու շատ ուրեմն ճկուն են իրենք։ Հայաստանի Հանրապետությունը, մենք ուրեմն տարիներ շարունակ զբաղվել ենք միկրո և փոքր բիզնեսի խնդիրներով, մոտ 10 տարի, 2009 թվականից կանանց ձեռնարկատիրության բազմակողմանի փոփոխություններ կատարեցինք, որոնք առաջին անգամ բացահայտեցին, որ Հայաստանի Հանրապետությունում օրենսդրական առումով, սահմանադրական առումով որևէ մենք ուրեմն տարբերություններ տղամարդկանց ու կանանց նկատմամբ չունենք, այսինքն օրենսդրորեն հավասար միջավայրեր ապահովված կանանց ձեռնարկատիրության և կանանց համար։ Սա շատ կարևոր ցուցանիշ էր, այնուհետև մենք խորացանք ՓՄԾ-ների խնդիրների մեջ և մասնավորապես վերջին 4 տարվա ընթացքում 15 թվականին մի մեծ վերլուծություն, հետո 16-17 թվականներ, հետո 18 թվին, հիմա 19 թվականին փողերը արդեն կառավարության աջակցությամբ իրականացվեց 238 ՓՄԾ-ների մեջ բազմակողմանի վերլուծություն։ Այդ հատ վերլուծությունը օրիգինալ նրանով, որ առաջին անգամ Հայաստանում մենք ամենակարևոր 5 բլոկները ներառեցինք, որոնք կարող են քիչ թե շատ կապ ունենալ փոքր բիզնեսի հետ։ Եվ որոնք են այդ ուրեմն 5 բլոկները, առաջինը ՓՄԾ-ների տեսակետները, իրենք ինչպես են իրենց վրա ազգում օրենսդրությունը և պետական աջակցությունը, երկրորդ, պետական մարմինները ինչպես են մտածում, իրենք լավ են աջակցում, թե վատ են աջակցում, իրենք ինչպես են գնահատում իրենց մոտեցումները, երրորդ, ֆոկուս խմբերում քննարկումներով բացահայտել թեմատիկ պրոբլեմներ, որոնք առկա են, չորրորդ, ուրեմն, ամբողջ օրենսդրական վերջին 3 տարիների օրենսդրության վերլուծությունը, որը շատ կարևոր է եղել, ինչպեսի ռազմավարությունն է եղել, ինչ հայեցակարգեր կան, ինչ օրենքներ կան, և ուրեմն այս բոլորի արդյունքում այսպես սինթեզվելա, թե ինչ իրավիճակ է տիրում։ Դրա հիման վրա բավականին առաջարկներ մտել են Հայաստանի Հանրապետության արդեն նոր 2019 մինչև ուրեմն 23 թվականների համար ՓՄԾ նոր ռազմավարության մեջ, որը հատկապես 4 բլոկներ է ներառել, որոնցից մեկը եղել է ՓՄԾ միջավայրի բարելավումը, երկրորդը սոցիալական ձեռնարկատիրությունը, երրորդը խոշորների հետ համագործակցության մոդելը, և վերջինը ֆինանսների հասանելիության խնդրի կարգավորումը։ Այսինքն դրա նաև այդ տեսանկյուններից, բայց միաժամանակ ՓՄԾ խնդիրները կարևորվել են նաև, որ մենք արմյունությունների և աշխատանքի սոցիալական հարցերի նախարարության և այլ պետական մարմիններ ներառենք Եռակոմ կոլեկտիվ պայմանագրի մեջ, որը կարգավորում է սոցիալ աշխատանքային և սոցիալ տնտեսական հարաբերություններ։ Եվ քանի որ դա ստորագրվում է կառավարության ղեկավարի մակարդակով, կարևորվում է, թե այդ բաժիններում մենք ինչ խնդիրներ կարող ենք լուծել գալիք 3 տարիների ընթացքում։ Եվ կանանց ու ՓՄԾ ձեռնարկատիրությունը, ստարտափների խնդիրը, երրորդը, ուրեմն, սոցիալական ձեռնարկատիրություն ներառվել են այդ կոլեկտիվ պայմանագրի մեջ արդեն նախնական, և շուտով պետք է այն քննարկվի կառավարությունը և հաստատվի։ Հիմա Հայաստանում կա մի իրավիճակ, որը բացարձակապես գոհացուցիչ չի, դա այն է, որ տնտեսության մեջ ՓՄԾ դերակատարությունը, ասենք թե հարկերի, մուտքերի առումով շատ ցածր մակարդակի վրա ընդամենը մի քանի տոկոս է, 10% անգամ չի հասնում 10%-ի կարգի, եթե լինի, նույնիսկ ուրախանանք։ Մյուս կողմից հնայի մեջ մի 30%, ասենք դերակատարություն չունի, բայց զբաղվածության տեսանկյունից մոտարապես մասնավոր սեկտորի զբաղվածության կեսը, կեսից ավելը բաժին է ընկնում ՓՄԾ-ներին, միկրո և ՓՄԾ-ներին։ Բայց նաև միկրոն ու ՓՄԾ-ն կարևոր է երրորդ կարևոր հատկանիշով, որ իրենք ընտանիքի անդամներով, ընկերներով կամ անհատը կարող է իր բիզնեսը զարգացնել և իր եկամուտով ինքը ապրի։ Այսինքն, եթե ինքը աշխատանք չի գտնում շուկայում կամ չի ցանկանում որևէ մեկի մոտ աշխատել, կարող է միկրոբիզնեսի կամ փոքր բիզնեսի միջոցով իր ձեռնարկատիրությունը խթանել։ Եվ այստեղ պետք է ստեղծել մի քանի պայմաններ։ Առաջինը,
ֆինանսներ, որ ինքը կարողանա վարկ վերցնել եւ զարգանա։ Երկրորդը՝ ժողովրդի գնահատականությունը ապավել, այսինքն տնտեսական աճ եւ սոցիալական պաշտպանության սխեմաներ, եւ երրորդը՝ տուրիզմի խթանումը, շատ կարեւոր է միկրո եւ փոքր բիզնեսի համար, որովհետեւ տուրիզմը տուրիստը հենց այն գնորդն է, որը միկրո ու փոքր բիզնեսին պետք է, այսինքն փոքր ընտանեկան պայմաններում արտադրված պահածոներ, հուշանվերներ, ճրեր կամ այլ արտադրանքներ, որոնք կարող է տուրիստը գնել իր հետաքրքրությունների համար, իր ուտելու համար կամ իր ուրեմն որպես նվերներ այլ երկիր տեղափոխելու համար, այդ առումով շատ կարևոր է։ Դրա համար ասեմ դες, որ շատ ողջունել է, որ մենք տարեկան 12-ից 15% միջին հաշվով վերջի 2-3 տարում տուրիզմի աճում ենք, այսպես պերմանենտ աճում ենք, եւ նույն աճը նաեւ նախատեսում են միջ տարվա ընթացքում, որ տեղ ունենա, որը կբերի նրան, որ փոքր բիզնեսը իսկապես ավելի խթանվի, որտեղ փոքր բիզնեսը արտահանել չի կարողանում հիմնականում, ինքը կենտրոնացած ներքին շուկայի վրա, իսկ ներքին շուկան եթե փոքր բնակչություն ունի եւ ցածր գնողունակություն, դա չի կարող խթանել փոքր բիզնեսի զարգացումը։ Դրա համար վերջին նաեւ կարևոր կոմպոնենտը, որի մասին կառավարությունն ինքպես խոսում է, անձամբ վարչապետը, հայնադարձության խթանումը, որքան վերադառնան, այնքան քանակապես կավելանա բնակչությունը, այնքան գնորդների թիվը կավելանա։ Այսքանը։ Դուք նշեցիք ձեր ռազմավարական ծրագրերի մասին, որ դուք պատրաստել եք, իսկ պետությունը ինչ աջակցություն է ցուցաբերել վերջին տարիներին ավելի խթանելու ՓՄՁ-ների դերակատարումը Հայաստանում։ Պետությունը ի դեպ նախկին կառավարության ժամանակներից, նախկին վերջին տարիների բավականին ավելի ուշադրություն սկսեցին դարձնել արտադրության զարգացման խնդիրների վրա, ներդրումների կամ ՓՄՁ-ի խնդիրների վրա, բայց ռազմավարությունները կատարյալ չեն եղել երբեմն, որոշ մասը լավ, որոշ մասը որոշ թերություններով, դրանք իրար շատ չեն ներդաշնակեցվել, հաճախ դրանք եղել են ձևական, բազմաթիվ ռազմավարություններ կան, որտեղ շարադրվում է անցյալը, մի քիչ մաս ներկան, ապագայի մասին շատ չնչեն, երբ որ հակառակը պետք է ապագայի մասին խոսել, թե ռազմավարությունը ապագայում ինչ պիտի լուծի, ինչ խնդիրներ պետք է լուծի, ինչի պետք է հասցնի մեզ, այդ առումով դրանք եղել են ձևական, ու դոնալդների դրեցված տարբեր ծրագրեր, գումարներ, որոնց ներքո ինչ որ թղթեր են ստեղծվել, այդ թղթերը չաշխատող փաստաթղթեր են եղել։ Եվ վերջի բանը, որ հավասար մրցակցային պայմանները վերջապես կարգավորվեցին, քանի որ նախկինում այդ օլիգարխիկ մոտեցումները կամ գնումներում միայն ինչ որ ընտրովի ընկերությունների մասնակցությունը բերում էր նրան, որ շատ ընկերություններ դուրս էին մնում գնումների համակարգից, հիմա կարծում եմ, որ դա կանոնակարգվի, եւ նաեւ այն, որ մի շրջանում, երբ որ եղել են արտոնյալ բիզնեսներ, որոնք ունեցել են իրենց հովանավորները, պետական մարմինների հետ ունեցել են ինտեգրված վիճակներ եւ այլ եւ այլ, ամբողջ ուրեմն հարկերը կամ նաեւ քաղաքական տեսանկյունից ընդդրությունների առումով այսպես աղքատ խավ պահելու համար ավելի շատ ասած քերթել են միկրո փոքր բիզնեսին, փոքր բիզնեսը չի կարողացել էական զարգանալ ու գոյատևել, սրանք են շատ կարևոր խնդիրներ եղել, որ հիմա աշխանաբար ինստիտուտում է կարգավորվում։ Հիմա փոքր միջին ձեռնարկություններին ավելի հարկային ճկուն համակարգ է մշակված, ավելի ցածր եւ դամուկցի նպաստ։ Այո, հունվարի 1-ից արդեն կգործի նոր հարկային համակարգ, որը թույլ է տալիս մինչեւ 24 միլիոն դրամ տարեկան շրջանառություն, այսինքն մոտ $50,000 շրջանառություն ունեցող ընկերություններ հարկեր չվճարել։ Եվ դա շատ կարևոր է, որ իրենք կարող են իրենց գոյատևումը, իրենց զարգացումը ապահովեն։ Մյուս կողմից նաև կա արտադրության զարգացման ռազմավարությունը, որը կմտնի ուժի մեջ արդեն եկող տարվանից կգործի, որի մեջ պետությունը նախատեսում է աջակցության գործիքակազմ արտադրություն իրականացնող ընկերությունների համար։ Եվ երրորդ կարևոր աջակցությունը կլինի այն, որ փոքր միջին ձեռնարկատիրության հետ կապված, քանի որ նոր ռազմավարությունը մտնում ուժի մեջ եւ այնտեղ նաեւ ֆինանսների հասանելիության խնդիրներ դրված, պետությունը կփորձի կանվարկերը ուրեմն սուբսիդավորել կամ կփորձի ավելացնել երաշխիքային հիմնադրամի միջոցով երաշխիքների տրամադրումը բանկեր առաջ, որ այն հբձները, որոնք գրավի առարկա կամ երաշխիք չունեն, կարող է պետական մարմինը երաշխավորել, եւ նաեւ որոշակի ֆինանսների հասանելիության խնդիր լուծել, ինչու ոչ նաև ցածր տոկոսադրույթներով վարկերի միջոցով, որը կենտրոնական բանկի հետ կորոշվի, բացի դրանից էլ նաև վերջին կարևոր ցուցանիշը կլինի այն, որ համայնքներում նույնպես համաչափ զարգանան, որտեղ այսօր համայնքներում ամեն մի համայնքի հետ, ամեն մի մարզը եթե վերցնենք, ամբողջ ՓՄՁ-ների 6%-ն է
բաժին ընկնում ամեն մի մազին։ Եվ այդ թիվը համարյա տարիներ շարունակ շատ չնչին է փոխվել։ Տարեկան 0.06% աճի ինչ որ ցուցանիշ, որը կոպեկներ է նկայ, կոպիտ ասած, այսպես է մատերի վրա եթե հաշվենք։ Այսինքն մարզերում անգամ փոքր միջին ձեռնարկատիրությունը կազմում է շատ ծածր։ Իր բաշխվածությամբ, ընդհանուրի նկատմամբ, այսինքն ընդհանուրի, ուրեմն ամբողջ բիզնեսների մոտ 48%-ը գտնվում է Երևանում, դրա մեջ մեծ մասը նաև հենց կազմում են միկրո փոքր բիզնեսները, բայց մարզերում ընդհանուրը 6%։ Այսինքն մարզերում զբաղվածության խնդիրը, սոցիալական խնդիրների լուծումը չի կարգավորվում, նաև հենց այն պատճառով, որ այնտեղ ՓՄԶ-ները ուղղակի չկան, շատ չնչին են։ Եվ ի՞նչն է պատճառը, որ չի զարգանում։ Որովհետև համայնքային ղեկավարները կարգին իրենց տեղերում չեն եղել, էգոիստապար ես մաս են մտածել, ատկատներ, համայնքային փողերը վատ են ծախսվել, համայնքային ընտրությունները վատ են կատարվել, ավագայները ինտեգրված են եղել համայնքապետերի հետ իրենց շահերի լուծման համար, ենթակառուցվածքների որակը ցածր է եղել, կրթական, ճանապարհային, հոսպիտալների առումով, մանկապարտեզների, զվարճանքի կենտրոնների եւ այլ ենթակառուցվածքների տեսանկյունից, ինչպես նաեւ էկոլոգիապես կեղտոտ վիճակ, փնթի, լուսավորությունների խնդիր եւ այլ այդ բոլորը բերել են նրան, որ մարզերը քանի գնացել աղքատացել էին եւ այդպիսի միջավայրում նաեւ որևէ բիզնես չէր ուզում մնալ կամ զարգանալ, կամ չէր ենթադրում, որ ինքը կուզի այդտեղ աշխատել։ Այսինքն կարող ենք ասել, վերջին շրջանում միտված է զարգացնելու միջին եւ փոքր ճանապարհների բարեկարգումը, համայնքներում ավելի բարեկարգումը, թափանցիկ ազնիվ աշխատելը, աշխատանաբար նաեւ համայնքների ղեկավարների պետք է փոխել էականորեն, պետք է համայնքներում նպաստել, որ նրանք կարողանան իրեն զարգացման ծրագրերը մշակել, դիմել դոնորներին, ձեռք բերեն այդ մշակույթը, ներդողների հետ աշխատել սովորեն, գնահատեն գործատուին, գործատուի հետ համագործակցեն, որպեսզի իրենց սոցիալ մշակական խնդիրները աշխատանաբար կարգավորվեն։ Հակառակ դեպքում, տեսեք, միջև հիմա համայնքները, գյուղական համայնքները հատկապես նստած են եղել միջև 86% դոտացիաների վրա, խժռել են պետական բյուջեի գումարները, կամ չասենք խժռել են, ծախսել են կամ վատնել են, մյուս կողմից էլ, քանի որ մեծ տոկոս է կազմել պետական բյուջեի աջակցությունը, մարզպետարանները վերահսկել են այդ բյուջեի կատարումը, բայց այդ վերահսկողությունը ոչ թե եղել է իօքուտ, ասենք, բյուջեի և ճիշտ ծախսելու տեսանկյունից, այլ եղել են հետաքրություններ, շահերի բախումներ, բայց նաև այդ մոդելը բերել է նրան, որ մարզպետարանները ձեռք են բերել մեծ ազդեցություններ տեղական համայնքների վրա։ Երբ որ մարզպետները նշանակվում են եւ մարզպետարանները նշանակովի ուրեմն կառույց են, իրենք ուղղջացվել են միջև 200 քանի աշխատողներ, 5 տեղակալներ, նստել են այսպես պետության վզին, ու իրենք էլ այսպես վերահսկելով ձեռք են բերել լծակներ ազդելու համայնքների վրա, երբ որ համայնքների ղեկավարները, ավագաները եղել են ընտրովի։ Այսինքն ընտրության գաղափարախոսությունը լա այլասերման գնացել եւ կախվածությունը մարզպետների դառնալը շատ մեծ, այսինքն սկսել են համայնքի ղեկավարները ձեզ վախենալ ու ենթարկվել մարզպետների, որ այդպես պետք չլներ, եւ այդ ինքնուրույն մոդելը ոչնչացել է, կարելի ասել այդ ինստիտուտը որպես ինքնուրույն ինստիտուտ չի գործել։ Հիմա այդ ինստիտուտն առաջինը պետք վերհանել, մարզպետարանների դերը պետք է նվազեցնել, իրանք թևականակը պետք է կրճատել, աշխատողների, տեղակալների քանակը կրճատել, պետական ռեսուրսներ հարկավորա խնայել, մարզպետարանների ավելի ցուկ ազդեցությունները պետք է թույլատնել, համայնքներին դարձնել ավելի ինքնուրույն ու ավելի ինտելեկտուալ, ավելի մշակույթային ձեռնարկատիրական մտածելակերպի մեջ թափանցիկ, չկորումպացված եւ իրենց քաղաքացիների շահերը պաշտպանող։ Իսկ քին ձեռներեցների ընդրվում ավելի հարմարավետ պայմաններ, թե դա նոր պետք է մշակվի։ Բանը ձեռնարկատիրությունը մը լավ է զարգանում, ասեմ ինչու, որտեվ կանայք կրթությամբ ավելի թվականակով շատ են, ավելի շատ են կրթվում, քան տղամարդիկ, բացի դրանից կանայք ավելի համարձակ ու ամենակարևորը կանայք ունեն ֆանտաստիկ երևակայություն եւ լավ գաղափարներ բիզնես սկսելու համար։ Շատ այնպես ձեռներեցին, ինչպես տանը իրենք կարող են ինչ-որ փոքր կտորներից ինչ-որ բաներ կարան, թեկուզ իրենց երեխաների կամ իրենց բարձերի երեսների կամ իրենց ընտանիքի համար ճաշերի եւ այլն, այդ նույն գիտելիքը իրենք շատ վարպետորեն կարող են բիզնեսի մեջ վերածել ձեռնարկատիրական ուրեմն պրոցեսի։ Այսինքն կարող են համեղ ուտեստներով ունենալ, ասենք, փոքր կաֆեներ կամ ռեստորաններ, հետարքիր, կարող են կարի ոլորտում ունենալ ունիկալ նոր տեսակի հետարքիր դիզայնով
ապրանքներ, հագուստներ, պայուսակներ կամ հուշանվերներ, որոնք տուրիստին կամ քաղաքացուն հետաքրեն։ Կարող են շատ լավ չրեղեն կամ այլ պահածոներ պատրաստել եւ այլ, այսինքն այդ գիտելիքները, որ օժտված են։ Բացի դրանից պետական, այո, տրամադրվում է աշճանաբար, բացի այդ էլ պետական ապարատում կանայք, քանի որ բավականին հիմա շատացել են, բայց նաև կրճատումների պատճառով որ դուրս են մնում պետական ապարատից, իրենք, քանի որ ինքները գիտեն եւ իրենք ավելի գրագետ են դարձել պետական ապարատում աշխատելով, փաթեթղթերի հետ աշխատելու մշակույթ ունեն եւ այլն, իրենք շատ հավեսով սիրում են բիզնեսով զբաղվել, ովքեր որ դուրս են մնում, հաճախ հենց իրենք ձեռնակատիրությամբ 2009 թվականի վերլուծությունը ցույց տվեց, որ հայտնի կին ձեռնակատիրների մեծ մասը պետական ապարատից դուրս եկած մարդիկ էին, որոնք որոշել են բիզնեսով զբաղվել։ Եվ երկու խոսքով ներկայացեք արտահանման համար ինչ պայմաններ անհրաժեշտ խթանելու համար։ Հիմա Էկոնոմիկայի նախարարությունը ջանքեր է դնում, որ հանգամյա արտադրության զարգացման հանգամյա ծրագիրը հատկապես աջակցի այն ընկերություններին, որոնք ունեն արտահանման պոտենցիալ։ Արտահանման տեսանկյունից Հայաստանը մի քանի խնդիր տեղյոցի։ Առաջինը վերին լարսի հետ կապված եւ ալտերնատիվ ճանապարհների կամ ալտերնատիվ տեղափոխման հնարավորությունները, թեկուզ ավիացիայով կամ պարոմների միջոցով։ Երկրորդը արտահանման համար մենք երկրորդ գլոբալ պրոբլեմ տելուցենք, դա սերտիֆիկացման, միջազգային սերտիֆիկատների եւ լաբորատոր փորձարկումների հարցն է, որ Հայաստանում ցածր մակարդակի վրա է գտնվում դա, ակրիտացված լաբորատորիաներ կան, դրանք պետք է ավելի լավացվեն, պետք է պետության աջակցի, պիտի թափ վերցնեն եւ նաեւ միջազգային սերտիֆիկատներ։ Եվ երրորդը արտանման վարկերի, արտանման ապահովագրությունների խնդիրը պետք է լավացնել, որպեսզի դրսի շուկաները իրեն կարողան հեշտությամբ թափանցել։ Եվ չորրորդը բնականաբար քանակական նաեւ խնդիր կա, որ պետք կնե, ասենք, նույն ապրանքային խմբերը միավորել ինչ-որ բրենդների տակ եւ քանակներ ապահովել դրա շնորհիվ դուրս տանելու համար։ Եվ դիվերսիֆիկացնել շուկաները այլ երկրների, որտեղ մենք երբ որ մի տրադիցիոն, ասենք, երկրի վրա ենք աշխատել, միջև Ռուսաստան, մեր պահածոները հիմնականում վաճառվում են գերակշռող մասը 99%-ը Ռուսաստանում, բայց հարկավոր ասենք դեպի այլ ուսումնական երկրներ կամ եվրոպական երկրներ։ Հիմա քիչ քանակով ԱՄՆ է արտանում, բայց պետք է ԱՄՆ-ում դեպի այդ ԱՄՆ ուժեղացվի։ Օգտագործեն արտանման խթանման նաև գործիքները, աջակցության մեխանիզմները պետական, եւ ինտելեկտը պետք է բարձրանա, որտեվ բանակցությունների մշակույթը ցածր է։ Արտանող ընկերությունը պետք է ունենա լավ բանակցային մշակույթ, լեզուներ իմանա, միջազգային պայմանագրեր հասկանա, արբիտրաժային խնդիրներ հասկանա, ժամանակին մատակարելու հարցը հասկանա, կարևորի եւ նաեւ նրանց ուսուցման խնդիրը պետք է լուծել, վերապատրաստումներ, ՓՄԶԶԿ-ը ակտիվ աշխատում է այդ առումով, Էկոնոմիկայի նախարարությունը ակտիվ աշխատում է այդ ուղղությամբ, եւ իրենք կարծում են, որ եւ նաեւ բիզնես ասոցիացիաները բավականին ուշադրություն են դարձնում, ոչ միայն մենք, այլ նաեւ մյուսները կարծում են, որ աշխատաբար այդ խնդիրը կկարգավորվեն ավելի լավ։ Ուզում եմ հիմա ձայնը փոխանցել Տիկին Վեսպանին։ So now it's obvious that the project and its outcomes will have really a very valuable contribution for the present development of Armenia and for development of the SMEs in particular. Եվ ակնհայտ է, որ այս ծրագրի արդյունքները շատ կարևոր ներդրում կարող են համարվել, կարևոր ներդրում կարող են ունենալ Հայաստանում ՓՄԶ ոլորտի եւ այլ տնտեսական ոլորտների զարգացման հարցում։ So we are very welcome to Mr. We are very grateful, apologies, to Mr. Makarian for his ability to work with all the stakeholders, with the governmental agencies in particular, with civil society organizations, with academia, with trade unions. Եվ շատ շնորհակալ ենք պարոն Մակարյանին այն կարողությունների համար, որ նա կարողանում է աշխատել բոլոր շահառու կողմերի հետ, այսինքն եւ պետական մարմինների հետ, եւ ակադեմիական ոլորտի հետ, եւ հասարակական կառույցների բոլորի հետ միասին կարողանում է համախմբված աշխատել։ Արմենիայի կոնֆեդերացիայի հետ, ճիշտ է։ And thank you for your presence today. Yes. Եվ շնորհակալություն, որ բոլոր կողմերը կարողացել են այսօր ներկա լինել։ So once again I wish to thank Mr. Makarian for his inclusive and pragmatic approach. Եվ շնորհակալություն հայտնել կրկին անգամ պարոն Մակարյանին այդ ներառական եւ պրագմատիկ մոտեցման համար։ And I want to thank him for
highlighting the women's entrepreneurship. Եվ հատկապես շնորհակալություն եմ ուզում հայտնել, որ շեշտադրում է կանանց ձեռնարկատիրությունը. Which will be the next driver of economic development in Armenia, of economic growth. Քանի որ նա համոզված է, որ Հայաստանի տնտեսական զարգացման հաջորդ շարժիչ ուժը կարող է դա լինել կանանց ձեռնարկատիրության զարգացումը Հայաստանում.